Արցախ մասնաճյուղը։ Հայ Էկոնոմ բանկի սեփականատերերից է Խաչատուր Սուքիասյանը, իր կինը, իր եղբայրը, եղբայրը վարչության նախագահն է եւ իրանց բանկն է համարյա ընտանիքը։ Այսինքն սրանք արցախցիների վրա փող են աշխատել։ Էլ չեմ ասում ինչքան իրանց արտադրած ապրանքներից, դե պարզա որ նաև Արցախում ծախվել է, չէ՞։ Արցախցի ղեկավարների շնորհիվ են իրանք ամեն ինչ Այդ սա արցախցիներին, իրանց բանկերով, իրանց բիզնեսներով քամել են, դրանց վրա փող են աշխատել։ Արցախցիներին գցել են պատերազմի մեջ, իրանք հրահրել են պատերազմ։ Այդ մարդիկ հայտնվել են պատերազմի մեջ, իրանց զավակները զոհվել են այս պատերազմում, ապրել են այդ պատերազմի ամբողջ սարսափ իրանց ընտանիքներով։ Վերջում էլ իրենց որոշումներով դարձել են ցեղասպանության զոհ, բռնի տեղահանված, ու լկտիությունն ու սանձարձակությունը հասել է այնտեղ, որ հələ մի հատ է գոռալով, հələ մի հատ էլ են իրա դախձենով, են իրա տենց։